Իրանը վիպիկրը թուր է շեիցլեղ ուտա դամի խատա շավտ անալով էպշի, նրատկան մեկո բարմա թխովա մուկ պերեպշի, այի մի նախատի չեմ ասրոլ է բինա։ Դիտի պիկրիս չեմ գոմ կատոց ուտարոմ դամի խատա դրինքեչերի, նրատկան սալիան մոստոնս, դա ավար չի է մուկի շավի պերիս հոնի, դա շեմդգոմ մուկ շինդիս պերշի մովախտին է դրինքեչերիս բումբուլեպիս չախատվա։ Ասև է ավիր չի օքրոս պերիտ ոնալով է բիր, ատկան ձալի են ուղտեպա նախաց շավ պոն սակմոտ ացոցղեպս, դա սաբոլո ճամշիր մի վիր է այ ասետի շետեկի։ Ես նախատի ուգոտ զադարիս, դա մալից աբձանդեպը թավուս պատրոնդան։